Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանն է տաղավարում, շնորհակալ եմ պարոն Խուրշուդյան, որ ժամանակ գտաք։ Եկաք, իրադարձությունները շատ ակտիվ են զարգանում, նախ եւ առաջ միջազգային մի անդրադարձի միջազգային մի հայտարարության անդրադառնանք, Պուտինը փաստորեն որոշել է այլևս տեղյակ չփայել միջազգային գործընկերներին, թե իր միջուկային տրիադան ինչպես է կազմակերպելու, որտեղ է զենքը տեղակայելու, որովհետև արևմուտքն էլ իբրև իր հերթին է ասում, որ մենք Ռուսաստանի հետ կիսվելու որևէ բան չունենք, մի բան էլ փորձարկումներ ենք անցկացնելու։ Ինչ է սա նշանակում, արդյոք եւ հավաքական արևմուտքը եւ Ռուսաստանը պատրաստվում են իրականում խոշոր պատերազմի հիմնական փուլին, խոշոր բախմանը եւ գնում են արդեն միջուկային նախապատրաստությունների, հա, ես կարելի է ենթադրել Պուտինի այս հայտարարություն պայմանագրից դուրս գալը։ Չեմ կարծում, որովհետեւ նախ հասկանալ է պետք, թե ինչ է այդ SNV-3 կոչվածը, հա, այսինքն ռազմավարական հարցակողական սպառազինությունների մասին, համապատասխանման մասին երրորդ համաձայնագիրը, որ 11 թվին է կնքվել Մեդվեդևի եւ Օբամայի միջեւ, եւ որով համապատասխանում էր միջուկային մարտագլխիկների քանակը երկու երկրների մոտ մինչեւ 1550-ը, իսկ կրիչների, որոնք որ միջմարտական հրթիռներն էին, ուրեմն Սուզանավերի վրա տեղադրված հրթիռները, բալիստիկ հրթիռների մասն է խոսքը, եւ ուրեմն ծանր ռմբակոծիչները, որոնք որ էլի միջուկային զենք էին կրում, դրանց թիվը մինչեւ 800-ը համապատակելու մասն էր խոսքը։ Հիմա Ռուսաստան ասում է սառեցնում է, բայց դուրս չեմ գալիս։ Ինչ է դա նշանակում եւ ինչ է դրա տակ ինք հասկանում, մի քիչ դժվար է պատկերացնել, բայց եթե նույնիսկ մենք պատկերացնենք, որ ինքը սառեցնում է դուրս գալու մտքով եւ սկսում է օրինակ արտադրել միջմարտական բալիստիկ հրթիռներ, ուրեմն ռմբակոծիչներ եւ այլն, կարող է։ Այդտեղ է հարցը։ Ինքը այսօր չի կարողանում արտադրի տարական այնպիսի ռազմական, ուրեմն ռազմանյութ, ռազմամթերք, այն ծավալների եւ այն քանակի, որ իրեն պետք է, եւ ինքը ստիպված ընկած է հյուսիսային Կորեաներից, Կուբաներից, Իրաններից, տարբեր ինչ-որ ծավալների, փոքր բավականի ծավալների սպառազինություններ գնելու, ուրեմն գործով է զբաղված։ Հիմա ինքը ուզում է ասի, որ այն պայմաններում, երբ որ իր ավիացիան, հենց Ռուսաստանում այսօր ավիացիան, որ ամբողջությամբ գրեթե ներկրված է, հա, այդ հատկապես հերահար, ուրեմն ոչ միայն ռազմական, այլ նաև ուղևորափոխադրող ավիացիան, ինքը այսօր ինչ է անում։ Օրենք ընդունեցին հատուկ Դումայում, որ կարելի է ինքնաթիռների մի մասը որպես պահեստամաս օգտագործել, մյուս մասին սարքին վիճակում պահելու համար։ Այդ օրին են հասել։ Հիմա ինքը ուզում է ասի, որ ուրեմն հերահար ռմբակոծիչներ կարող է արտադրել ավելի մեծ ծավալներով, քանց նախատեսված այդ համանախագահ պայմանագրում, թե միջուկային ուրեմն հրթիռներ կամ միջուկային ուրեմն մարտագլխիկներ կարող է ավելի մեծ ծավալով արտադրեն։ Էլի հերթական են, որ ասում է պոնտ, հա, այս խապկանքը ձևավորելու, ստեղծելու, բայց բավականին զուսպ էր։ Ես ելույթը լսեցի, գիտեք, ինչ է ասում, ասում է, թե ռոպագանդիստական ելույթ էր խոշոր հաշվով, կարծես տենց։ Բայց ինքը ոչինչ չի ասում։ Իսիլովը գրած լիներ է։ Դեսեք ինչ էր ինքը սպառնում, ասում է, այ եթե մեզ սպառնան, մենք քայլեր կձեռնարկենք։ Այ եթե իրենք մեր դեմ հարցակում գործեն, մենք պատասխան կտանք։ Եթե պարզ է, որ պատասխան կտա, դրա մասին այդ ինչ մի հայտարելու բան է, հա։ Նախականխող հայտարարություն։ Այո, միայն այսպես պաշտպանողական եւ այլն, ինքը ասում է, որ Միացյալ Նահանգներ, հետո միջև էլ էլ բան արտգործնախարարը, որ Լինտրեսին, իդեպ ով մեր մոտ էր դեսպան, հիմա Միացյալ Նահանգներ։ Գրակն է ընկել, հա, այսօր կանչել են նոտա տալու Լինտրեսին։ Հա, կանչել են նոտա տալու, ինչ է ասում։ Նոտայի բովանդակությունը ուղղակի ֆանտաստիկայի ժանրից է, ինքը ոնց որ Ռուսաստանը ստորագրվում է իր պարտության մեջ։ Ասում է, ձեր ռազմամթերքը եւ սպառազինությունները, որոնք հայտնվել են Ուկրաինայի տարածքում, մենք զգուշացնում ենք, որ դա մեր օրինական թիրախն է։ Ուրեմն ոչ մեկ չի գիտեր, որ դա օրինական թիրախ է։ Պարզ է, որ եթե տվել են Ուկրաինային, ոչ են ասելու հանգարճ համարձակ մեր, ուրեմն, ասենք հրանոթների վրա կրակել։ Դե ամերիկացիների մասին եմ մտածում, լենդլիզով են, չէ՞, տվել։ Ի վերջո պիտի վճարեն, չէ՞, կամ հետ տան։ Լենդլիզը ի՞նչ է, կամ օգտագործում ես փչանում ես տալի, կամ էլ չի փչանում, հետ ես տալի։ Այն մոս գուշացում որ կարող է հետ։ Մի ամիս է այսօրվա ելույթի մասին թմբկահարում են, պատրաստում։ Հեսա տեսեք Պուտինը ինչ ելույթ է ունենալու, հեսա կտենակ, այո, բեկում եւ այլն, բոլորը սպասում են, որ հեսա ասելու է միջուկային պատերազմ եմ հայտարարում, չգիտեմ, համատարած մոբիլիզացիա եմ հայտարարում, հեսա մի քանի միլիոնանոց բանակ ենք հավաքելու եւ այլն, չի ասում է, մեր վրա որ հարցակվեք, մենք անպայման կպաշտպանվենք։ Ձեր հրետանին, որ բերել եք Ուկրաինայում, դրել եք մեր վրա կրակում են, մեր համար օրինական թիրախ է, մենք ձեզ զգուշացնում ենք։ Ինքը շատ հստակ ելույթի ամենասկզբում է ասեց, մենք քայլ առ քայլ, եւ ռուսերն ասեմ, այդ բառը շատ լավ է հնչում, ակուրատնը,
Արդյոք այդ ակուրատն ասված բառը ռազմական գործողությունների ժամանակ դա ասելով Պուտինը փորձում է արդարացնել հենց այս 1 տարի ձգված պատերազմը, որովհետև եթե ձգվում է, ուրեմն պիտի ինչ-որ կերպ հասարակությանը ասես, թե ինչու է 142 միլիոնանոց Ռուսաստանի իդաշնությունը կանգնել, կարծրացել իր մնագծերում եւ չի կարողանում առաջ գնալ։ Արդյոք այդ ակուրատն հենց այդ արդարացումն է Ռուսաստանի իդաշնության կողմից ցուցադրելու, որ շատ նուրբ ենք տասնյակ հազարներին սպանում, որովհետև եթե շատ նուրբ չսպանեն կմեռնեն 100 հազարներ, սա էր դրամաբանությունը։ Իրականում այդ ակուրատն բառը ինձ շատ դուր եկավ։ Գիտեք ինչի համար, որովհետև դա ցույց է տալիս, որ եթե մենք սերտացնում ենք մեր հարաբերությունները արևմուտքի հետ, նույն այդ ակուրատն մոտեցումը, որ ինքը հիմա դրսևորում է արևմուտքի հանդեպ, ինքը դրսևորելու է նաև Հայաստանում։ Իդեպ մենք այսօր արդեն տեսնում ենք, մենք մտավախություն ունենք, անկեղծ ասած, որ միջև ուրեմն այս եվրոպացի դիտորդների գալը ինքը կարող է ինչ-որ սադրանք կազմակերպել Ադրբեջանի հետ։ Բայց հարցը այն է, որ ոչ միայն ինքն է ակուրատնը, Ադրբեջանն էլ առավել քան ակուրատն է, եւ այդ իմաստով հիմա իրենք ավելի շատ մտահոգ են այս Լաչինի միջանցքը, որ համատեղ ուժերով փակել են, ոնց են դրա տակից դուրս գալիս, որովհետև մի կոմից դեմքը փրկելու հարց կա, մյուս կոմից ճնշումներ են, որ բացեք այդ միջանցքը, ընդ որում ճնշումների սլակը գնալով ավելի է ուղվում բուն հիմնական, ուրեմն պատասխանատուի ուղղությամբ, այսինքն Ռուսաստանի ուղղությամբ, հա։ Եվ այն, որ իրենք ոչ մի սադրանքի չդիմեցին, եւ առավելագույնը ինչին ուրեմն ուժները պատեց, դա գազի խողովակը խցանելն էր, այն էլ տեխնիկական պատճառներով։ Տեխնիկական պատճառներով, մենք էլ տեխնիկական պատճառներով Իրանից կարանք առանց ոչ մի խնդրի ուրեմն ապահովել այն գազի ծավալները, որը որ իրենք պակասացրել են, որի չափով պակասացրել են։ Այդ մեկ, եւ երկրորդը շատ հետաքրքիր է, բայց եթե հələ չեղած տեղը, մենք ոչ հապկից ենք դուրս եկել, ոչ մի պայմանագրերից դուրս չենք եկել, հա։ Չենք սառեցրել հապկումը։ Նույնիսկ չենք էլ սառեցրել, ոչ մի բան չեն կարել, նրանք արդեն ընդամենը այն քայլի համար, որ մենք համարցակվել ենք, հանդգնել ենք ինքներս մեր ինքնապաշտպանությանը ապահովելու, հա, անվտանգություն ավելացնելու համար, ընդամենը 100 անզեն դիտորդ բերել Եվրոմիությունից, որոնց ներկայության արդյունավետությունը ապացուցվել է նախորդ, ուրեմն այդ 40 հոկանոց առաքելության երկամսյա, ուրեմն առաքելության ժամանակ, ուրեմն նույնիսկ դրա համար իրենք փաստորեն որոշել են մեզ պատժեն, բա վաղ, երբ որ իրենց ուրեմն խաղակարտերը ավարտվեն, ինչ պետք է անեն իրանք, եւ շատ բան չի մնաց իրենց, զենքը պետք է դադարեցնեին մատակարարել, եւ վաղուց արդեն չեն մատակարում, մեզ նույնիսկ գումարը վճարել են, չեն մատակարում, ուզենել չեն կարա, էլի եմ ասում, զենք չունեն, որ մատակարեն։ Հիմնական լծակները մնացել է էներգետիկ շանտաժը, որ էլի այդքան լարցունավետ չի կարող լինել, որտեւ Հայաստանը կարող է դիվերսիֆիկացնել իր մուտքերը, ոնց որ այսօր Եվրոպան դիվերսիֆիկացրեց, Եվրոպան մեր վիճակում է, այսինքն գազ չունի, ստեղից ընդեղից ներկրում է, բայց ի տարբերություն մեզ Իրանի պես հարուստ գազով հարուստ հարևան չունի մեկ, եւ երկրորդը մենք նույնպես ուրեմն հեղուկ գազի, խտացված այդ գազի պաշարներ ավելացնելու հնարավորություն կարող ենք ստեղծել։ Դա էլ ֆինանսների եւ ժամանակի հարց է, հա, մենք պաշարները եթե ավելացնում ենք, ել չեմ խոսում նրա մասին, որ եթե հանգարց Գազպրոմ Հայաստանը սկսի խաղեր տալ, սաբոտաժ անել է մեր օրենքները խախտի, օրինակ մենք ունենք մեծ ամբարներ գազի, որը պատկանում է Գազպրոմ Արմենիային։ Հիմա ինքը ուզի թե չուզի, Հայաստանի օրենքներին համապատասխան պետք է գործի, ինքը չի կարող ասել, ես այդ ամբարներից օրինակ գազ չեմ տալիս։ Գազպրոմ Արմենիան ինչ ուզում անում է, պան Խուշուզը։ Չի կարող անել ինչ որ ուզում է։ Հենց որ գա դրան հասնի, որ ինչ ուզում է անի, եւ մենք հանգարց գազ սկսենք բնակցությունը, տնտեսությունը չստանալ գազ, իրեն հանգիստ կարելի է օրենքով ուղակի ունես զրկել, հա, այսպես ասենք։ Լավ, ունես զրկել։ Էքսպրոպրիացիա ենք։ Իրենք իրենց գազը վերցնում են իրենց մայր գործարանից, մայր մատակարարողից, եւ դա Գազպրոմ Ռուսաստանն է։ Այո։ Օկեյ, եթե իրենք չեն գործում, ապա ով է գործում։ Բայց եթե Գազպրոմ Ռուսաստանը դադարում է մեզ մատակարարում, ինչներս է պետք է Գազպրոմ Ռուսաստանը։ Կամ Գազպրոմ Հայաստանը։ Այո, առավելևս Գազպրոմ Հայաստանը։ Եվ մենք ուրեմն Գազպրոմ Իրանի հետ պետք է համագործակցենք, որ այդ գազի հարցերը լուծենք, վերջիվերջո մենք մեծ պաշարներ ունենք ամբարացել, եմ ասում։ Այդ պաշարները մեզ բավական հերիքի միջև մենք կարողանանք արդեն դիվերսիֆիկացման հարցերը լուծել։ Իդեպ այն 750 մմ-անոց խողովակաշարը, որ Իրանից Հայաստան ժամանակին արվել է, որ պետք է 1 մետր ու կես լիներ, ուրեմն Ռուսաստանի ճնշման պելի չեղավ։ Նույնիսկ դա, եթե ճնշման ուրեմն պոմպեր են հատուկ դնում, հա, ճնշումը մեծացնում են, նույնիսկ առանց Երևանի փշեկին, գիտեք, որ հիմա այդ գազը հիմնականում գնում են դեղ էլեկտրաէներգիա վերածում, հետ է գնում Իրան։ Նույնիսկ այդ չդադարեցնելու պայմանով ծավալները հնարավոր է ավելացնել։ Ես չեմ խոսում, որ եթե մենք Իրանի հետ պայմանավորվենք, որ կներեք մի ինչ-որ պահ էներգիան դադարում ենք արտադրել, այդ գազը ամբողջ գնում է մեր սպառման, այդ լրիվ մեծ հերիքում է այդ գազը, հա։ Ну, parzan ինչ-որ դուժեր կվճարեն, կպայմանավորվենք, որ բան չլինի, ես կարծում եմ Իրանցի մեր բարեկամները կհասկանան մեր կարիքները։ Էլ ինչ գործիքները եւ լծակներ Ռուսաստանի Իդաշնությունը կարող է օգտագործել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, բացի գազը։ Օրինակ, կարող է արդյոք փակել Լարսի ճանապարհը,
Կարող է արդյոք այլ մեթոդների դիմել սկսել, ճնշել օրինակ ռուսաստանաբնակ միլիարդատերերին, ովքեր ահագին հնարավորություններ եւ լծակներ ունեն արդեն Հայաստանում, նրանք էլ իրենց հերթին սկսեն ճնշել իշխանություններին հաշվի առնելով, որ ունեն ահագին մարդկային ռեսուրս աշխատանքային, որոնք ոնց գործատուն են հանդիսանում։ Միօրջով Ռուսաստանի Դաշնության հետ մեր արտաքին առևտրի շրջանառության 1/3-ն է կազմում Ռուսաստանի Դաշնությունը եւ ուզենք թե չուզենք տարբեր տեսանելի եւ անտեսանելի թելերով դեռևս փոխկապակցված են Ռուսաստանի Դաշնության հետ, որոնք կարող են ձգել եւ ինչ արդյունքների կարող են հասնել։ Հարցն է, որ մեր իշխանությունները պետք է ցույց տան Ռուսաստանին, որ մենք չենք պատրաստվում քայլեր չանել, եթե մեր դեմ տնտեսական պատերազմ հայտարարվի առանց որևէ պատճառի։ Էլի եմ կրկնում, մենք հազար ու մի պայմանագրեր ունենք Ռուսաստանի հետ, որից դուրս չեն գալիս, չնայած վաղուց կարող ենք դուրս գալ, որովհետև իրեն խախտել են այդ պայմանագրերը, հապկից սկսած, բազան, հոպ, համատեղ հոպը, համատեղ զորքերը, համատեղ հազար ու մի բան։ 8-9 մենակ ռազմական համագործակցության պայմանագրեր ունենք, այլ չեմ խոսում մնացած տնտեսական պայմանագրերը։ Դրա համար չեն ասում, մենք գազը փակում ենք, ասում են տեխնիկական պատճառ է։ Բա լավ, եթե վաղը որոշեն այդ բոլոր, ուրեմն, անտեսեն բոլոր պայմանագրերը ու սկսեն տնտեսական, ուրեմն, պատժամիջոցներ կիրառել, ասեմ տնտեսական պատերազմ։ Բայց չի՞ որ մենք այդ բոլոր պայմանագրերից կարող ենք դուրս գալ։ Եվ որ դուրս գանք, արդեն արևմուտքի հետ մեզ ոչինչ չի խանգարում, բոլոր այդ դաշինքները կընկել արդեն արևմուտքին։ Բայց հետաքրված է արդյոք արևմուտքը այնպես, ինչպես մենք ենք կարծում։ Այդ հարցը մեզ տալիս են նաև մի տարի առաջ, երբ որ մենք ասում ենք, որ ժամանակն է թեքվել դեպի արևմուտք, բայց մենք տեսանք, թե փոքր շարժը նույնիսկ դեպի արևմուտք արդեն հնարավորություն տվեց մեզ տեսնել, որ արևմուտքը ոչ միայն շահագրգռված է, այլ կոնսենսուսով եվրոպական նախարարները 27 նախարար, դա հազվադեպ է լինում։ Նման Ուկրաինայի դեպքում մենակ հազվադեպ չի լինում, հա, բայց մնացած երկրների դեպքում, երբ որ չկա այդպեսի կոնսենսուս, կոնսոլիդացիա, իրենք միշտ խնդիրներ են ունենում եւ այլ, նույնիսկ Ուկրաինային ասոցիացիան պայմանագրին ժամանակին 13 թվականին վավերացնելու համար, օրինակ Նիդերլանդները վետո են դրել։ Հանրակրկը արեցին, ասոցիացիան չի ունենում, Ուկրաինայի ասոցիացիումը ձեռք չի տալիս եւ այլ։ Եկա տարիներ տևեց, մինչեւ համոզեցին հոլանդացիներին, ինչ որ բաներ զիջեցին նրանց եւ այլ, որ վետոն հանեցին։ Բայց մեր դեպքում կոնսենսուսով որոշեցին, որ դիտորդներ են ուղարկում մի տարածաշրջան, որտեղ դիտորդների կյանքին կարող է եւ վտանգ սպառնալ։ Իդեպ ես ձեզ ասեմ, որովհետեւ ամեն դեպքում չեմ ասում այդ հատուկ Ադրբեջանը ասենք հարցակվի, որ սպանի հաստատ չի հանդիկնի նման բան, բայց ամեն դեպքում թեժ տարածաշրջան է, կրակոցներ են եւ այլն, բայց իրենք գնացին այդ քայլին, այսինքն առավել քան հետարքրված են։ Տեսեք ինչ ծրագրեր են ֆինանսավորում Եվրոմիությունը այդ 2.7 միլիարդ եվրոյի մեջ, ինչ բաղկացություններ կա։ Սյունիք, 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 հյուսիս հարավ։ Այսինքն իրենց հետաքրքրությունները առավել քան ակնհայտ են։ Մենք դրա մասին վաղուց խոսել ենք, եւ երբ որ հիմա մենք տեսնում ենք նաեւ դրա արտացոլանքը, ինչ ծրագրեր իրականացվում, երբ որ մենք տեսնում ենք, որ նույնիսկ Իրանը ասում է, որ ինքը հասկանում է եւ դեմ չի եվրոպական դիտորդների առկայությանը, Հայաստան հասկանում է պատճառները, որով Հայաստանը հրավերել է դիտորդներին, արդեն լրիվ ակնհայտ է դառնում, որ Ռուսաստանը ընդամենը իր 5-րդ հարավարեստական միջոցով էր էստեղ մեզ համոզում, որ Կուդավիձենիցիս 1 եւ Կամովին ուժնի, երկու ամենակարևորը, որ Եվրոպային դուք պետք չեք, Արևմուտքին դուք պետք չեք, ավել լավ է սուսփուս վերենգնեք տեղներդ, համաձայնվեք, որ ձեր տարածքից ինչքան պետքա կպոկենք գտանք Ադրբեջանին, ինչ շահեր պետքա կտանք Ադրբեջանին, բանել կխլենք, միջանցկել կխլենք, Արցախի ժողովրդին էլ կճնշենք ինչքան պետքա, որ Ալիևի հետ մեր հարաբերությունները զարգանան ու բարգավաճեն։ Զախարովան այսօր մի հայտարարություն էր արել անդրադառնալով Եվրամիության դիտորդներին, վերջինս ասում է. ցավոք սա առաջին անգամ չէ, որ արձանագրում են Եվրամիության եւ ամբողջ արևմուտքի ցանկությունը ցանկացած միջոցով ամրապնդվելու մեր դաշնակից Հայաստանում։ Այդ փորձերում մենք տեսնում ենք բացառապես աշխարհակրական ենթատեքստ այս նախաձեռնությամբ վերաբերյալ Բաքվի հրապարակայինորեն արտահայտված բացասական գնահատականներն անտեսվում են։ Ինչ է սա։ Ռուսաստանի Դաշնությունը արդեն տրամադրել է ամբողջությամբ Բաքվին, որտեղ պիտի վատ տրամադրվեք, մենք էլ ձեր վատ տրամադրությունը օգտագործենք միջազգային հանրությանը ցույց տալու համար, լրիվ ներդաշնակվել են Բաքվում, ասում եմ։ Ես կասեմ, խոստովանություն է, որ իրենց հիմնական դաշնակիցը տարածաշրջան, այն մենք ինչ որ մենք վաղուց գիտենք, Ադրբեջանն է։ Այն ինչ որ ձևակերպված չի այդ աշճան սերտ պայմանագրային հենքով, ոնց որ Հայաստանի հետ է, ապացուցեցին իրենք, որ թեկուզ ներքին կարգով, թեկուզ միայն այն 44 կետանոց, 40, եթե չեմ սխալ, կարող է 40 լինի կետանոց, անցած տարվա փետրվարի 22-ին կնքած Ալիևի Պուտինի այդ ռազմավարական համագործակցության հրճակագրի մեջ նշված հրճակագիրը մի մակարդակ ավելի ցածր փաստաթուղթ է, քան ասենք պայմանագրերը, չէ՞, բազայի մասին պայմանագրեր, համագործակցության մասին պայմանագրեր եւ այլն։ Հələ այդ հրճակագրից հետո էլ իրանք կնքեցին, հիշում եք, տեղեկությունների փոխանակման, գաղտնի տեղեկությունների, հա, այսինքն հատուկ ծառայությունները իրանք համագործակցելու են
որ ասենք Ադրբեջանի սպառնացող ինչ որ հարցերում տեղեկությունները տրամադրելու են Ադրբեջանը, իսկ Հայաստանից տեղեկությունները սիրուն հավաքելու են, ոնց որ որտեղ մենք իրենց ռազմավարական դաշնակիցն ենք եւ բաց ենք լրիվ իրենց արջեւ, ինչ տեղեկություն ասես հավաքում են եւ պաշտոնական եւ ոչ պաշտոնական խողովակներով, ոչ պաշտոնականներ որ են 5-րդ շարասյունն է, ագենտուրան ցանցն է, հավաքում են, տրամադրում են Ադրբեջանին։ Բնականաբար, եթե իրենք նույնիսկ այդ հարցերում, դիվանագիտական հարցերում են ասում, դե դուք ո՞նց եք համարձակվել Ադրբեջանի կարծիքը չհարցնելով եվրոպացի դիտորդներ բերել, հենա խոստովանում են, որ իրենց համար Ադրբեջանի շահերն ու Ադրբեջանի տեսակետն է ավելի կարևոր, քան թե մեր շահերը։ Այդ դուք բերեք, այդ դիտորդ չէ, դուք պետք է զինվորներ տեղադրեիք այնտեղ, ըստ ձեր պայմանագրային պարտավորությունների, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա։ Մեր իշխանությունները դիմեցին ձեզ, այո, դիմեցին։ Ինչ ասացիք դուք, ոչ մի բան չասացիք, ձգեցիք, ասացիք դե դնել լիմինատ, դելիմիտացիա պետք է լինի, իսկ եվրոպացիները ասում են, ի՞նչ դելիմիտացիա։ Հա, դելիմիտացիան կարևոր է, բայց սահմանման գիծը կա՞, թե՞։ Այո, ասում եմ, բայց օկուպացված է, այս տարածքները հայկական տարածքներ են, Ադրբեջանը օկուպացրել է, եւ դա ոչ միայն ասում են, այլ պահանջում են Ադրբեջանից յետ քաշեն այդ զորքերը։ Այսինքն Ադրբեջանի փաստացի ագրեսոր են ճանաչը։ Իսկ իրանք առանց ագրեսոր ճանաչելու, առանց օկուպացիա ճանաչելու, ասում են, դե լավ, հիմա մենք էլ դիտորդներ բերենք։ Դու դիտորդական առաքելություն չի հապկը, որ դիտորդներ բերես։ Հա, Եվրոմիությունը մեր հետ չունի ռազմական պայմանագիր, դրաման դիտորդներ է ուղարկում։ Չի դիտորդական առաքելությունը հապկը։ Ավելի վատ, հա, նույնիսկ դա էլ չի։ Այս նոր ինչ որ դիտորդական ֆունկցիաներ գոնե մոտները առաջացավ, բայց պետք չի, որ մենք դրան հագուստ տանք իրենց այդ ցանկությունները։ Պարոն Խուշուզյան, այն, որ 100 դիտորդները այստեղ են եւ Ռուսաստանի Դաշնությունն դա ցանրի տանում փաստ է, այն, որ Մարիա Զախարովան գուցե իր խոսքի մեջ անկեղծ է, որ այո, Եվրամիսունը ամրապնդվում է Հարավային Կովկասում եւ այդ թվում նաեւ ամրապնդվում է Հայաստանի միջոցով, չեն կարող դրան չհավատալ, որտեվ յուրաքանչյուր ներկայություն, անգամ դիտորդական, այո, այս կամ այն ուժային կենտրոնի ներկայությունն է տարածաշրջանում։ Եվ արդյոք սա արդեն կանխորոշում է, եզրագծում է տարածաշրջանի դիմագիծը Սևի ու Սպիտակի բաժանելով կամ Սևի ու Սպիտակի ճամբարներում թողնելով Ադրբեջանը եւ Հայաստանը, թե նման բան դեռևս չեն կարող դիտարկել, հաշվի առնելով նաեւ Եվրոպայի առանձին համագործակցությունը երկկողմանի Ադրբեջանի հետ։ Ինչ որ տեղով ամեն դեպքում այս աշխարհակական փոփոխություններից հետո սահմանագիծ պիտի անցնի, չէ՞, եւ այդ սահմանագիծը բոլորի համար քարտեզի վրա պիտի տեսանելի լինի։ Հիմա ձեր դիտարկմամբ Ադրբեջանը մնալու է Արևելյան ճամբարում, հաշվի առնելով կապը ավտորիտար Թուրքիայի եւ ավտորիտար Ռուսաստանի հետ, թե ամեն դեպքում Եվրոպան անելու է առավելագույնը տարածաշրջանն ամբողջությամբ, կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները անելու են ամբողջությամբ տարածաշրջանը ստանալու։ Եթե Ադրբեջանը մնալու լիներ Արևելքի ճամբարում, այսինքն ռուսական ավտոկրատների ճամբարում, մենք դա կտեսնենք, որտեղ օրինակ երբ Միրոյանը չի գնում Մոսկվա բանակցությունների միջնորդությունը ռուսական ըստեյության մերժում է, ասելով, որ միրոպե դուք հլը միած ձեր պարտականությունները կատարեք, լաչինում, նոր այն ժամանակ կտենանք ինչ ենք անում։ Իսկ Ադրբեջանը ասում է, չէ, ես գալիս եմ եւ գնում եմ։ Բայց երբ որ արևմուտքի միջնորդությունն է լինում, մենք Մյունխենում տեսանք, չէ, այդ հանդիպումները, երկուսն էլ գնում են, նշանակում է Ադրբեջանը ամեն դեպքում այդքան էլ ընդեղ չի։ Ինքը ցույց է տալիս, որ իրան ձեռ է տալիս ռուսական դաշնակցությունը, հա, Ռուսաստանի հետ, որտեղ Ռուսաստանի հետ են այդ սպեց օպերացիաները անում Արցախում, Լաչինում, Հայաստանի դեմ, բայց ինքը նաև հասկանում է, որ իրան մեծ վտանգ է սպառնում, եթե ինքը ամբողջությամբ եւ անվերապահորեն կողմնորոշվի դեպի Ռուսաստան, որտեղ ինքը միջև հիմա անընդհատ ցույց է տվել արևմուտքին, որ ինքն է արևմուտքի դաշնակից էստեղ, որ ինքն է ռուսական զորքերին դուրս հանելու պահանջողը, որ ինքն է ռուսական շահերին հարվածողը, եւ հիմա երբ որ Ռուսաստանը իր վրա է հղում անում, ասում է, այ տեսեք, ձեր եվրոպական դիտորդներին Բաքուն դեմ է, Ալիևը բավականին բարդ վիճակում է հայտնվել, եւ ինքը ուզի թե չուզի բալանսավորելու համար պետք է Եվրոմիության հետ շարունակի եւ Միացյալ Նահանգների հետ շարունակի Արցախյան բանակցությունները եւ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական կարգավորման բանակցությունները պահպանել։ Իսկ դա նշանակում է, որ այդ Սև Սպիտակի պահը չի լինելու, եւ մեզ այդքան էլ ձեր չի տալիս Սև Սպիտակի պահը, որտեղ Սև Սպիտակի պահը նաեւ լարում է սահմանին, նաեւ ռիսկեր է պարունակում։ Մեզ պետք է, որ Ադրբեջանն էլ լինի եվրոպական եւ արևմտյան ազդեցության տակ, եւ երբ իրան կանչում են, ասում են, «Էս ինչ ես անում ստեղ», ինքը զսպվի։ Երբ իրան կանչում են, ասում են, «Դու սենց բաներ ես խոստացել, ինչի՞ չես իրականացնում», այդ թվում օրինակ Արցախի իշխանությունների հետ բանակցությունը, ինքը ստիպված ասի, «Միակ պատճառը, որ ինքը ունենա, ասի, դե այնտեղ ռուս օլիգարխ կա մի հատ, այ այդ ռուս օլիգարխի հետ ես պատրաստ չեմ, թե չէ Արցախի իշխանությունների հետ պատրաստ եմ», ոնց որ Մյունխենում հայտարարեց։ Մեզ մնում է միայն ապահովել, որ Արայք Հարությունյանը որպես երկրի ղեկավար բանակցի հետ այդ մեկ եւ երկրորդ ամենակարևոր դա տեղի ունենա միջազգային թափանցիկության ապահովման ներքո, այսինքն միջազգային որևէ ֆորմատում։ Դե, բայց դա մերժում է Ալիևը։ Դե, մերժում է, մի օր էլ կհամաձայնվի։
Dar n-a carten, lerna e galabarin, șatlaf, tabedeți, chem pastă, voșa, eu guce, ieri, intervazul e ca o lapiti banacții, Stepana Chertianu, nici arten te va canja, mă rog, Stepana Chertum, ca un intrig din Enhiusum, e de pașce, te ince teriune, nu ai sur arten, a fost dată haza, ca și pașta pe site-a arele, gura eu, ide în arvele arăciar, că sunt vorușele la toamnici osneri, arvele arăciar, dar n-al petnahar. Ince popohvel, vercin moscovian, handi, pun nerice, to, uite, vrei să arăți bolul ăsta, hei, vor ira ca un hens moscovian, nu știu dacă îl rugăm vartanian, în drama sfinge, vii hamaliev, nerhosum, eu asta nu-mi ișa ce a terehosum. Baiți, stați fume, vor guțe să arbe vartanian, ia zna ca nu ne-a zer nu ca nu-ți umne, ți arăți umne, arăți arkel, ai scama in așa ca în chentrul în ief, de pasul în ce a ajoveți, vor ușum ca. Problema e bațarul meu, vor bațarapes, rugăm vartanian, ia zna ca nu a zer nu-ți umne, dar liniș. Este mișt, aselem, e fi mai el, vestahem vor. Այս կամ այն ձևով, այս կամ այն ձևաչափով, Ռուսաստանի այս կամ այն աշտարակ, այսպես ասենք, իր թիկունքին կանգնած եղել է։ Ինքը չէր կարող հրաժարվել Ռուսաստանի քաղաքացիությունից, ինքը չէր կարող այդքան հեշտ գալ մտնել ռուսական ազդեցության գոտի, որտեղ ռուս խաղապաններ են կանգնած եւ ռուս կոմենդանտ է, հա, ռազմական, գնար դառնալ այդտեղ պետնախարար առանց Ռուսաստանի ուրեմն համաձայնության, հա, այդ մեկ։ Երկրորդը ինքը ունի բավական լուրջ խնդիրներ Ռուսաստանում։ Ուտեղ իր մեծ կապիտալներ հիմա այսպես մազից են կախված, որ իր ձեռքից կարող են խլել։ Եվ ինքը ունի բնականաբար շահագրգռություններ, որոշակի ծառայություններ մատուցելու։ Ուրիշ հարց է, որ Ադրբեջանի հետ ամեն դեպքում այդ հարցը չի կարողացել Ռուսաստանը լուծի, որտեղ Ադրբեջանին այդ պատրվակը պետք էր, որևէ պատրվակ պետք էր Ադրբեջանը Արցախի հետ չշփվելու, չբանակցելու, եւ ինքը հազիվ այսպես կարչեց այդ պատրվակից։ Հարմար առիթ դարձավ։ Այո, հարմար առիթ դարձավ, ինքը չի ուզում բաց թողնել, որտեղ ինքը եթե բաց թողեց, այդ նշանակում այդ ամբողջ ինչ որ արևմուտքին լոլոները կարդում են, սուտ է։ Իսկ հիմա ինքը եթե օրինակ Ռուբեն Վարդանյանը, օրինակ դուրս գա, հա, պաշտոնազրկվի եւ այլն, վերադառնա Հայաստան կամ չգիտեմ ուր գնա, ինքը արևմուտքին ասելու տեսակ, ես ասում եմ, չէ, օլիգարխ է, ռուս օլիգարխ է, հասա նրան, նաեւ Լաչինի այդ փակելու արդարացումը իր բանկանի, որ թեկուզ այդ գնով հասա նրան, որ ինքը դուրս եկա, բայց դրանից հետո բնականաբար արդեն ուզի չուզի պետք է Լաչինի միջանց կբացի, որտեղ ինչ պետք է ասի։ Հիմա ասում է բաներ ենք տեղադրելու։ Նման զարգացում հավանական համարում եք, որ տեղի կունենա Արցախում։ Հավան, այո, շատ հավանական է, որ Ռուբեն Վարդանյանը ընդեղից, ну, վաղուց էր այդ խոսակցությունները դեպ գնում։ Այնտեղ առանց այդ Արցախում դժգոհություն կարահագին, եւ երբ որ արդեն սկսեցին այնտեղ մտաբերել, որ Ռուբեն Վարդանյանը այնպես չի, որ ամբողջությամբ վայելում է ռուսական հիմնական իշխանական այս թևերի հովանավորությունը, որ չի կարողանում նույնիսկ Լաչինի հարցը լուծել, իսկ պարզ է չէ, որ ռուսները ադրբեջանցիների հետ են համատեղ փակել, այն ժամանակ ասացին մի ոպե, բայց եթե դու չես կարողանում այդ լուծել, բա եկել էր մեզ, ես իմ չեքատներ էր պատմում, ես կարամանեմ, են կարամանեմ, էլ ինչներիս էս պետք դու։ Եվ այստեղ հարցը առաջանում, որ իրեն փոխարինեն, այո։ Եվ ամենավերջում ամփոփենք, պարոն Խուշուդյան, որքանով է Հայաստանը, որքանով են Հայաստանին թույլ տալու կամ թույլ են տալիս արդյոք առհասարակ ներգրավվել արցախյան ներքաղաքական պրոցեսներին, թե Հայաստանը խոշոր հաշվով այլևս որևէ լծակ չունի այնտեղ եղանակ փոխելու, որովհետև մենք հիշում ենք, որ նախկին իշխանությունների ժամանակ այդ լծակները կային, դրանք շատ հստակ էին, ժամանակ առ ժամանակ շատ կոշտ էին, եթե ոչ այնքան Սերժ Սարգսյանի ժամանակ, ապա Ռոբերտ Քոչյանի ժամանակ, դրանք շատ օրոզանական վերևից ներքև իջնում էին։ Արդյոք Հայաստանը այլևս չունի անգամ շոշափելու եւ որոշակի դասավորվածություն փոխելու Արցախում հնարավորություն։ Ունի, որովհետեւ նոյեմբերի 9-ի պայմանագրի հայտարարության, որով ըստ էության հիմա կարգավորվում են, հա, այդ հարաբերությունները երեք կողմերի միջև, Ռուսաստանի, Ադրբեջանի, Հայաստանի եւ նաեւ Արցախի իշխանությունների մասամբ, Հայաստանը կողմ է։ Եվ պատահական չի, որ բանակցությունները, երբ որ ընթանում են, հիմա Մյունխենում, որ նստած են տեսակ Բլինկենը, Ալիևը, Փաշինյանը, այնտեղ քննարկվել է նաեւ Արցախի հարցը, ինչի են Հայաստանը այդ քննարկում, եթե Հայաստանը այնտեղ ոչինչ անելիք չունի եւ լծակ չունի։ Հենց այն, որ քննարկում են Հայաստանի հետ, արդեն լծակ է։ Հասկանում եք, եւ այն, որ ճանաչում է արևմուտքը նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, հայտարարությունը, եւ տարբեր փաստաթղթերում եվրոպական եւ եվրոպարլամենտի բանաձևերում եւ ռեփորտում անվտանգային եւ պաշտպանական քաղաքականության 22 թվականի այնտեղ նշված է, որ Ադրբեջանը խախտում է այդ համաձայնագիրը, այսինքն ճանաչում են այդ համաձայն հայտարարության լեգիտիմությունը որպես այսօրվա գործող, դեֆակտո գործող փաստաթուղթ։ Ամեն դեպքում, չնայած դա մակում գրանցված չի, ոնց է, ես հասկանում եմ, եւ նաեւ խաղապաները չունեն մանդատ, բայց ամենայն դեպս, եթե այդ լեգիտիմությունը հաղորդվում է այդ փաստաթղթին, կարևոր է, այդ փաստաթուղթը չի հակասում նախկինում Արցախի կարգավիճակի հարցին վերաբերող, ուրեմն, համաձայնագրերին,
մի քանիսը գիտեք, հա, մադրիդյան սկզբունքներ եւ այլն եւ այլն, մուսկոկա, ուրեմն ակվիլա, հա, մայնդորֆ եւ այլն, այդ ամբողջում ընդ որում Էգիդան եղել է 3 կետերությունների Էգիդայի ներքո այդ ամեն ինչը կնքվել։ Չի հակասում, այսինքն դրանք կարող են վերակենդանացվել եւ պատահական չի ու եւ շատ լավ է մեր համար, որ Մինսկի խմբի մասին նորից սկսել են վերարտարձել եւ Միացյալ Նահանգներում եւ Եվրոմիությունում, եւ ելի նույն Եվրոպական փաստաթղթերը պարլամենտի եւ այդ ռիպորտը ելի հղում եմ անում փետրվարի 18-ին, որ ընդունվեցին։ Այնտեղ ելի գրված է Մինսկի խմբի մասին եւ այն սկզբունքների մասին 3 հիմնական սկզբունքներ, որով լուծվելու Արցախի հարցը, այսինքն շրջանակը գծված է եւ ինքնորոշման հարցը որպես Հելսինկիան նաեւ եզրափակիչ ակտի դրույթներից մեկ ֆիքսված որ այտենց պետք է լուծեք խնդիրը, ուրիշ ձև չունենք։ Բարո խոշության անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավարում, մեր հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։